Նիկոլ Փաշինյանն ասում է, եթե սահմանադրական դատարանը որոշի, որ Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիրը հակասում է Հայաստանի Հանրապետության շահերին, ես կնախաձեռնեմ հայկական շահերի փոփոխություն։ Եթե սահմանադրությանը հակասում է, ուրեմն հակասում է Հայաստանի Հանրապետությանը։ Այսինքն ոչ թե սահմանադրությունն է իրականում փոփոխման ենթակա, այլ այդ պայմանագիրը։ Այսօր 40 երկրի 600 ներկայացուցչի առաջ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ ինքը պատրաստ է հանուն Ադրբեջանի հետ պայմանագրի անել ինչ ուզում են։ Այդ դահլիճում ներկա 40 երկրից եւ ոչ մեկում վստահեցնում եմ, այսպիսի խոսույթ չէր կարող լինել։ Ես չեմ պատկերացնում որևէ պետություն այսպես ոտատակ տա իր մայր օրենքը։ Փաշինյանի ելույթը շատ երկար չէր, բայց ամբողջությամբ հակասությունների կույտ էր։ Մեկ ասում է Հայաստանի ու Ադրբեջանի միջև խաղաղության պատմական շանս կա, բայց ելույթի երկրորդ կեսում ասում է Ադրբեջանը Հայաստանի 60%-ը համարում է Արևմտյան Ադրբեջան։ Մեկ ասում է խաղաղության պայմանագրի ստորագրումը լուծում է բոլոր հնարավոր խնդիրները Հայաստանի եւ Ադրբեջանի միջև, բայց մեկ էլ ասում է խաղաղության պայմանագրի ստորագրումը չի երաշխավորում խաղաղություն։ Սա բազմիցս է ասել։